Այսօր ես արյուն եմ հանձնել եւ շատ հպարտ եմ զգում որ իմ մի կաթիլ արյունով կարող եմ փրկել ինչ որ մեկի կյանքը։ Քո մի կաթիլ արյունը կարող է կյանք փրկել այս կարկախոսի ներքո Գորիսի մենք երիտասարդական խումբն ու հայորդիկ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը նախաձեռնել են անհատույց արյունատվության ակցիա։ Երիտասարդների հիմնական նպատակն է սեփական օրինակով նպաստել արյունատվության տարածմանը։ Արյունատվությունը իսկապես մարդասիրական գործընթաց է եւ նրանք հասկանում են որ իրենց արյունը կարող է մարդկային կյանք փրկել։ Գորիս քաղաքը արյան դոնորների առումով երևի հանրապետության ամենապասիվ քաղաքն է։ Ես որպես գորիսեցի երիտասարդ դրա համար նաեւ ամաչում եմ եւ այս քայլով ես ուզում եմ օրինակ ծառայել իմ բոլոր հասակակիցներին։ Սա ազգապահպան նախաձեռնություն է։ Մեր այս քայլում մենք մեր աջակցությունն ու հոգատարությունն ենք ցուցաբերում մեր հայրենակիցներին, որոնք ունեն այդ արյան կարիքը։ Եվ ես կցանկանայի, որ դա լինի շարունակելի, տարածվի նաև բոլոր մարզերում։ Գորիսում կամավոր դոնորների թիվը շատ քիչ է, դժվարությամբ են կարողանում անդարժեշտ քանակությամբ արյուն հավաքագրել։ Թեև դոնորները հանձնած արյան դիմաց փոխհատուցվում են, բայց դա եւս չի օգնում, որպեսզի մարդիկ մասնակից դառնան կյանք պարգևելու գործընթացին։ Փաստություն է տալիս, որ նույնիսկ դժվարությամբ են վճարովի դոնորները արյուն հասնում։ Այդ պատճառով մենք հարկադրված ենք գործողման մեկնել Սիսիան և Կապանի տարածաշրջան և արտագնա փոխհատուցվող սկզբունքով հավաքագրում ենք դոնորական արյուն։ Սմբատը Գյումրիից է զինծառայող սոցիալական ցանցերից է տեղեկացել երիտասարդների նախաձեռնության մասին։ Կամավոր միացել է խմբին, ասում է արյան կարիք միշտ էլ կա, յուրաքանչյուր ոք պետք է իր ներդրումն ունենա։ Գորիսում գործող արյան փոխներարկման կայանը սպասարկում է Սյունիքի և Բայոց ձորի մարզերին ռազմաբժշկական կառույցներին։ Տարվա ընթացքում 500 միավոր արյան բաղադրամաս է հավաքագրվում։ Գլոբալ հիմնադրամի շնորհիվ կայանը հագեցվել է ժամանակակից սարքավորումներով, սակայն շենքային պայմաններն են վատ, հիմնանորոգման կարիք կա։